Հարգելի գործընկերներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Զանգվածային լրատվության մասին, օրենքում, վարչական իրավախախտումների մասին օրենսգրքում եւ քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին նախագիծը։ Նախ անդառնամ խնդրին, բուն խնդրին, 2003 թվականին գրված Զանգվածային լրատվության մասին օրենքը ըստ էության այսօր չի արտացոլում ողջ մեդիադաշտին վերաբերող կարգավորումներն ու չի լուծում բոլոր խնդիրները։ Ըստ էության առաջացել են նոր մեդիա հարթակներ, դրանք սոցիալական ցանցերում են, դրանք դոմեյնների տեսքով են, կայքերի տեսքով են, որոնք տարատեսակ տեղեկատվություններ են տարածում եւ որոնք չունեն որևէ նույնականացման տվյալներ, որոնցով տեղեկատվություն սպառողը կամ պետությունն առհասարակ կարողանա նույնականացնել այդ տեղեկատվության աղբյուրներին եւ ըստ այդմ կարգավորումներ իրականացնել եւ ինչ է ստացվում իրական կյանքում որոշ լրատվամիջոցներ Զանգվածային լրատվության մասին օրենքի համաձայն լրատվական գործունեություն իրականացնող կազմակերպություններ վերցնում են տարատեսակ տեղեկատվություններ, հղում են անում այդ չնույնականացված աղբյուրների վրա եւ ըստ էության Զանգվածային լրատվության մասին օրենքով ազատվում են պատասխանատվությունից։ Ինչ ենք մենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք նոր հասկացություն ավելացնել Զանգվածային լրատվության մասին օրենքում չնույնականացված աղբյուրներ, որը նշանակում է, որ հնարավոր չէ պարզել այդ աղբյուրների տնօրինողին եւ նաեւ ստեղծողին։ Եվ այնուհետև Զանգվածային լրատվության մասին օրենքի 9-րդ հոդվածում առաջարկում ենք լրատվամիջոցների պատասխանատվություն, լրատվամիջոցների համար պատասխանատվություն սահմանել չնույնականացված աղբյուրներին հղում կատարելու դեպքում։ Այս պահին Զանգվածային լրատվության մասին օրենքը ասում է, որ լրատվամիջոցներն ազատվում են պատասխանատվությունից, երբ հղում են կատարում օրինակ պաշտոնական հրապարակման ելույթին եւ նաեւ այդ թվում նաեւ աղբյուրներին, բայց 2003 թվականին, երբ որ այս օրենքը գրվել է, որևէ մեկը չէր կարող պատկերացնել, որ այդ աղբյուրների անվան տակ կարող են օրինակ հայտնվել աղբյուրներ, որոնց առհասարակ հնարավոր չէ նույնականացնել եւ դրանք օրինակ շատ հանգիստ կարող են բացված լինել արտաքին քաղաքականություն սպասարկող ինչ-որ ուժերի կողմից եւ փորձել ցույց է տալիս, որ Հայաստանի ներքաղաքական կյանքում էլ չնույնականացված աղբյուրները շատ-շատ են օգտագործվում հանրությանը կեղծ տեղեկատվություններ մատուցելու, որոշ մարդկանց փախարակելու, որոշ մարդկանց խմբերի փախարակելու համար, եւ մենք գործ ենք ունենում ըստ էության անպատասխանատու մոտեցման հետ, երբ X լրատվամիջոցը վերցնում էր տեղեկատվությունը, չիմանալով անգամ ով է գրել այդ տեղեկատվությունը եւ ինչ նպատակով է գրվել, դնում էր իր լրատվամիջոցի էջում եւ ըստ էության տարածում էր մի տեղեկատվություն, որի ստեղծման եւ նպատակների մասին անգամ ինքը տեղեկություն չուներ։ Մենք հիմա առաջարկում ենք պարզապես սահմանել, չազատել պատասխանատվությունից լրատվամիջոցներին այն դեպքում, երբ որ նրանք հղում կկատարեն չնույնականացված աղբյուրներին։ Մյուս կարգավորումը վերաբերում է նույնականացման տվյալներին, ելի նույն պատճառաբանությամբ 2003 թվականին գրված լինելու պատճառով, այն ժամանակ չկային կայքեր եւ ըստ էության օրենքը սահմանում է պարտադիր նույնականացման տվյալներ միայն տեսալսողական մեդիայի մասին օրենքով հեռուստաընկերությունների եւ ռադիոյի համար այս հարցը լուծված է, սահմանում էր միայն թերթերի համար եւ մենք էլ հիմա այստեղ ավելացել ենք նաեւ համացանցում գործունեություն իրականացնող լրատվամիջոցների համար նույնականացման տվյալներ, որոնք ըստ այս փոփոխությունների պարտադիր են լինելու, ինչպես նաև փոփոխություն են իրականացնել ֆինանսական թափանցիկության հոդվածում, սահմանելով, մոտեցնելով բառամթերքը եւ դրույթը տեսալսողական մեդիայի մասին օրենքին, ինչպես նաև փոխել ենք վարչական դուժերը սահմանված ֆինանսական հաշվետվություն չներկայացնելու համար եւ հավատարմագրման արդեն դրույթում էլ ավելացրել ենք, որ բոլոր այն լրատվամիջոցները, որոնք չեն ներկայացնի նույնականացման տվյալներ եւ չեն ներկայացնի ֆինանսական տարեկան հաշվետվությունները, նրանց հավատարմագրման դիմումը պետական կառույցներում ենթակա կլինի մերժման։ Եվ սրա հիմնավորումը ես կարծում եմ տրամաբանական է եւ պարզ, չի կարող որևէ լրատվամիջոց, ով թաքնվում է հանրությունից, ըստ էության թաքցնում է իր նույնականացման տվյալները հանրությունից, եւ մի լրատվամիջոց, որը որ չի ներկայացնում իր ֆինանսական թափանցիկությունը, այսինքն հաշվետու չէ հանրությանը, այդ լրատվամիջոցները ըստ էության չեն կարող գործունեություն իրականացնել պետական մարմիններում եւ հանրությանը տրամադրել տեղեկատվություն այս իմաստով։